77 տարեկան ատլետ Սերգեյ Սարուխանյանը պատրաստում է իր հերթական միջազգային մրցումներին։ Ես աշխարհի Եվրոպայի փոխչեմպիոն եմ, արծաթի մեդալներ եմ, բրոնզե մեդալներ եմ ստացել, գինեսի ռեկորդագիր եմ։ Հիմա ես նման եմ մասնակցելու Իտալիայի, հայտես գնացել եմ, փողս ուղարկել եմ, 75-ից 90 տարեկաների խմբով։ Արդեն 75 տարի սիրողական վազքով զբաղող վետերանը յուրաքանչյուր մրցումներից առաջ կանգնում է նույն խնդրի առաջ։ Տեսա՞ք խոսում է Սարուխանյանը, որ կանչեց Ռուսոմյանը, որ իրան ճանապարհ ասա կտած, որպեսզի գնա Իտալիա վետերաններ օլիմպիադիա եմ գնում ես։ Սարուխանյանը չնայցի խոսած, ասա ոչ, ես անգամ գաս Իտալիան, ես քեզ լավ պարգևատրում եմ։ Իր ախտանակի վրա աշխարհի ամենատարեզ վազորդներից մեկը չի կասկածում։ Որ գնեմ օլիմպիական մասած չեմ, որ կրեմ ու գամ, այդպես էլ ասեցի։ Իսկ ինչու սիրողական վազքը այսօր մեծ տարածում չունի Հայաստանում։ Այս հարցի պատասխանը առաջին հերթին հստակ գիտեն իրենք վազորդները։ Երևանի վազքասերների ակումբ կազմակերպում են, բայց հիմա կարծեմ, ծրվել է ամենքս մեզ համար։ Գագիկ Եղազարյան, IFM։